պիտի ապրեմ, որ իմ տակ շնչից մահը վերանա։ Ես որոշել եմ։ Այնքան պիտի ապրեմ, որ իմ տակ շնչից մահը վերանա ու գնա հանդարտ։ Վախենա մի քիչ, ինքն էլ ինձանից ու անհետ գնա։ Եվ այնքան ապրեմ, որ մահը ներկա գտնվի իմ նոր վերածննդին։ Ու կանչեմ նրան ապրելու բախտիս շունչը շնչելու։ Թող ներկա լինի, ծնունդս տոնենք նրան, զարմացնեմ իմ հաղթանակով։ Թող ներկա լինի նաև մասնակից դառնա վերածննդիս, սուրբ միորոն հացիս, ու թող զարմանա իմ հաղթանակած շքեղավաքից, և նա ամոթից թող էլ հյուր չգա ոչ մեկիս կյանքին, թող հեռու մնա։ Եվ հենց մահանա մահը անիծված, ես այնպես կանեմ, որ իր մահվանը մեր սիրոտները կենացներ խմեն։ Նրա կենացը ուրախություն ողորմա թասով, և թող հասկանա անիծյալ այդ, թե ինչ էինք զգում, երբ նա ներկա էր մեր սուգ ու լացին։ Հիմա մենք պիտի վերադարձվենք, ոնց դու մեր վրա, բայց լավ իմացիր, միայն ծիծաղից պիտի արտասվենք, միայն ծիծաղից, և ասենք հպարտ, լացում ենք միայն քո մահվան վրա։ Այնքան պիտի ապրեմ, որ իմ աղոթքով մարդու հոգու մեջ խղճի ծիլ տեսնեմ։ Այնքան պիտի ապրեմ, որ տեսնեմ մարդուն հանգիստ է շնչում, երազից էլ նա չի վախենում։ Այնքան պիտի ապրեմ, որ տեսնեմ խաղերն իրական, որ ծափերը լինեն անկեղծ ու հոգով։ Այնքան պիտի ապրեմ, որ նեռածիներին էլ չասեմ, գոնե մարդացիր։ Այնքան պիտի ապրեմ, որ ես չամաչեմ, որ ինքս էլ եմ մարդ։ Մահն ինչ է, որ ես վախենամ։ Ինչու վախենալ, երբ պատիվն եմ ես պահել սրբոց հայազգիդ։ Մահն ում շունն է, որ ես վախենամ, չէ որ հայն է ճակտիս կնիկված։ Պիտի ես ապրեմ, ապրեցնել գիտեմ Աստծո զորությամբ։ Միայն մի ամոթ կա, պարանի նման կոկորձ է խեղդում, որ ես ապրում եմ, բայց նրանք չկան, անմահացած մեր հերոսները։